Ազգային ժողովում ընտրական օրենսգրքին վերաբերող լսումների պատճառով Ալեն Սիմոնյանը զրկվել է նախագահի աթոռից, բայց չի սրտնեղում նախ լսումներից հետո աթոռն իրեն կվերադարձնեն, հետո էլ իշխանության նախաձեռնությունն է ընտրական օրենսգրքում փոփոխություններ անելը։ Կրկին ստեղծվում է մի լծակ։ Քաղաքական գործիչներից մինչև քաղաքագետներ ու փորձագետներ ահազանգել են, ԿՊ-ն ուզում է օգտագործել ռազմական կամ արտակարգ դրություն հայտարարելու հանգամանքը վերարտադրվելու համար։ Հոկտեմբերի 24-ին իշխանականների ԿՎ-ով առաջին ընթերցմամբ ընդունվել է ընտրական օրենսգրքում փոփոխությունների նախագիծը։ Եթե ընտրությունների ընթացքում երկրում արտակարգ կամ ռազմական դրություն է հայտարարվում, քաղաքացիները նորից պետք է քվյարկեն, այսինքն եղած ընտրությունը պետք է չեղարկվի։ Ասենք կայծակ է եղել եւ խափանվել ատոմակայանի գործունեությունը։ Ընդդիմացողները գուժում են, սա հնարավորություն է տալու Փաշինյանին փոշիացնել ընտրությունների արդյունքները, եթե դրանք իր սրտով չլինեն։ Ավելին, սա լծակ է նաև Ալիևի ձեռքին։ Հայաստանյան ընտրությունների իր համար անցանկալի արդյունքների դեպքում Ալիևը կարող է դիմել ագրեսիայի, որի պատճառով ռազմական դրություն կհաստատվի մեր երկրում։ Եվ մենք եթե փոխել ենք ձևը, հանգստացնում է արդարադատության փոխնախարարը, ամեն ինչ այդքան վատ չէ։ Առաջին ընթերցումից հետո ընդդիմության հետ քննարկումները իրավիճակ են փոխել։ Ընտրությունների ընթացքում, եթե արտակարգ կամ ռազմական դրություն հայտարարվի, ընտրությունները ոչ թե կչեղարկեն, այլ կկասեցնեն։ Ներկայացրեց այնպես, որ իբր ընդդիմությունը կոնսենսուսի է եկել վիճարույց հարցերի շուրջ։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության քարտուղարն ուզում է, որ հստակ ամրագրվի. իշխանության հետ վիճահարույց հարցերի շուրջ կոնսենսուսի չեն եկել, ուղղակի համաձայնություն կա մի քանի սկզբունքային հարցերի վերաբերյալ։ Առաջինը, որ ընտրողի քվեարկությանը մասնակցած ընտրողի ձայնը չի կարող առհամարվել։ Դրանով պայմանավորված առաջին գործողությունը հետևյալն է, որ եթե արտակարգ կամ ռազմական դրությունը հայտարարվել է 20:00-ից հետո, ապա նախնական արդյունքների ամփոփումը անհրաժեշտություն է։ Քաղաքական կուլիսներում խոսում են, որ իշխանության հետքայլը նաև միջազգային ճնշմամբ է պայմանավորված։ Հայաստանը ժողովրդավարության բաստիոն հռչակած Փաշինյանին ժողովրդավար համարվող երկրների դեսպանները ասել են, անթույլատրելի է օգտագործել ռազմական կամ արտակարգ դրություն հայտարարելու հանգամանքը ընտրությունները չեղարկելու համար։ Դրանից անդին հակաժողովրդավարական բան չկա։ Ավարտված քվեարկության արդյունքները չզրոյացվեն, ինչպես դուք նշեցիք, հայտարարված արտակարգ կամ ռազմական դրության արդյունքում, և եթե հնարավոր է ամփոփվեն դրանք, ապա ընտրողների ձայները պետք է հաշվի առնվեն։ Այն թե ինչ արագությամբ է փոխվում հիմնավորումները և ինչ հեշտ է կառավարությունը հրաժարվում իր ռադիկալ առաջարկությունից, ինձ մի քիչ շփոթեցնում է։ Իսկ շփոթը շատ է անգամ իշխանության հետ քայլից հետո։ Ընտրությունները կասեցնելու դեպքում երբ եւ ինչ պայմաններով են վերսկսվելու։ Արտակարգ դրության կամ ռազմական դրության դեպքում ամեն դեպքում այդ իրավիճակը կասեցնել, թե դադարեցնել, վերսկսել եւ այլն պետք է ունենա որոշակի ժամկետների հասկացություն։ Այսինքն եթե օրինակ արտակարգ դրությունը շարունակվում է 1 տարի, այդտեղ իրավիճակը շատ տարբեր է նրանից, որ եթե արտակարգ դրությունը շարունակվեր 10 օր։ Իդեպ Վենետիկի հանձնաժողովն էլ է զգուշացրել, վտանգավոր է լավ տեղ չի տանելու ռազմական եւ արտակարգ դրությունները օգտագործելով ընտրությունները չեղարկելու հանգամանքը։ Դա կարող է օգտագործվել ոչ թե որպես հրատապ ճգնաժամին արձագանքելու միջոց, այլ որպես քաղաքական գործիք։ Ընտրական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը դեռ երկրորդ ընթերցում էլ պետք է անցնի խորհրդարանում, հետո քվեարկությամբ է որոշվելու, օրենք կդառնա թե ոչ։ Արփիս Քեսյան, Հենրիկ Համազասպյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։